Park Aston. Տերը բարիա ամեն ժամանակ։ Եվ Աստված իր խոսքով իր ճշմարտությունով մեզ սովորեցնում է իր ճանապարհները։ Եվ Հիսուսն ասաց՝ Սուրբ Հոգին կգա և ձեզ կառաջնորդի ձեր չիմացած ճանապարհների մեջ, որից կառնի, որդուց կառնի և ձեզի կտա։ Եվ Աստված մեզ իմաստուն է անում, որպեսզի մենք մեր որոշումների, մեր գործերի մեջ մենք չսխալվենք, այլ ավելի արդյունավետ լինենք և կարողանանք ընդունելու բոլոր այն օրինությունները, որ Աստված մեզ համար պատրաստել է։ Իմաստությունը գիտենալու համար է։ Մատթեոս Ավետարան 13:13-ն ասում է. Նրա համար առակներով եմ խոսում նրանց հետ, որ տեսնելով տեսնում են և լսելով չեն լսում և չեն իմանում։ Գիտեք, Հիսուսը առակներով էր խոսում, բայց աշակերտների հետ, նրանք, ում սիրտը իրեն տրված էր, նրանք, ովքեր սրտով շիտակ էին, նրանց հետ ոչ թե առակներով էր խոսում, նրանց հետ առակները մեկնելով էր խոսում։ Մեր կյանքերի մեջ շատ բաներ կարողա տեղի ունենա և մենք չհասկանանք ինչի համար է։ Հոբը ասում է, մինչև հիմի ես շատ բաներ տեսնում էի, մինչև հիմի շատ գիտեի Աստծո մասին, բայց հիմի երբ որ աչքս է տեսնում, բայց ինձ սքանչելի բաներ էր լինում, բայց ես չէի հասկանում։ Գիտեք, մեր կյանքում բաներ կարող է լինի, բայց մենք չհասկանանք ինչի համար է։ Երբեմն բաներ կարող է լինի, որ մենք ուղղակի շփոթվենք, մենք մտածենք, որ Տերը թողել է մեզ։ Գիտես, Աստվածաշնչից մի տեղ ուզում եմ ես ուղղակի կարդանք, Եսայա 57:1-ը ինչ ասում, խնդրում եմ ուշադիր լինել։ Արդարը կորչում է ուշադրություն անող մարդի չկա, բարի մարդիկ վեր են առնվում առանց իմանալու, թե չարիքի առաջից վեր առնվեցավ արդարը։ Եվ նա մտնում է խաղաղության մեջ, նրանք հանգչում են իրենց հանգչարաններում, որոնք ուղղությամբ են վարվում։ Ասում է, բարի մարդիկ հանգարց վեր են առնվում չարիքի առաջից, բայց արդարները շփոթվում, ասում են, ես ինչի համար եղավ։ Ասում է, բայց չգիտես ինչի համար վեր առնվեց այդ մարդը, վեր առնվեց չարիքի առաջից, և շարունակությունում ասում է, և նրանք մտնում են խաղաղության մեջ իրենց հանգչարաններում հանգչում են։ Գիտես, շատ անգամ մենք ասում ենք, բա ինչի համար այսպես եղավ, ինչի համար այս ինչը մահացավ, ինչի համար այս ինչ էլ նման դիպված եղավ, ինչի համար այսպես եղավ, ինչի համար, գիտես, կգա օր, մենք կմտնենք երկինք, ամեն բան կհասկանանք ինչի համար, ամեն։ Եվ, բայց Հոբն ասում էր, շատ բաներ են լինում, և ես չէի հասկանում, և ես չէի հասկանում, ասում եմ, սքանչելիքներ էր լինում, և ես չէի հասկանում։ Եվ Դանիելի մարգարության մեջ ասում է, ով Աստծո սիրելի մարդ, այն օրը, որ դու սիրտ տվեցիր իմանալու և միտք հասկանալու, այդ օրվանից քո աղոթքը լսվեց։ Երբ որ մենք սիրտ ենք տալի Տիրոջը հասկանալու իր խոսքը, իր ճշմարտությունը, ամեն բան փոխվում է մեր կյանքում։ Մենք արդեն օտարներ չենք, որ առակները մենք չհասկանանք։ Երեք ես մի երիտասարդ հետ էի խոսում, մամլսի Աստվածաշունչն ասում է, որ հոգևոր մարդը ամեն բան կքննի, բայց ինքը չի քննի։ Շատ կարևոր է, որ իրականում մենք Տիրոջ ճանապարհի և ճշմարտության մեջ լինենք, և Հովանու Ավետարան 5-րդ գլուխ 35 խոսքն ասում է, այն ճրակն է, որ վարվում էր և լույս էր տալի, և դուք կամեցաք մի առ ժամանակ ուրախանալ այն լույսով, բայց ես ավելի մեծ վկայություն ունեմ, քան Հովանեսը։ Գիտես, Հիսուսն ասում է, դուք կամեցաք այն փոքր լույսով, ճրակով ուղղակի ուրախանալ։ Գիտես, երբեմն փոքր քո հայտնություններով, քո երազներով, քո ուղղակի վերապրումներով դու կամեցար ուրախանաս, բայց կա ճշմարիտ է, կա իրական
հաղորդակցությունը կա Աստծո հետ կենթանի հաղորդակցությունը եւ նրա ձայնը լսելը եւ Սուրբ Հոգու հայտնությունը կա Հովանեսն ասում Հովանեսի համառասման նա ճրակն է հիմի հարց եմ ուզում տամ դու ուզում ես շարունակես ճրակով ապրես դու ուզում ես շարունակես այն ժողովրդի այն ամբոխի մեջ լինել որ Հիսուս առակներով խոսում էր ասում էին հետաքրքիր բաներ ասում բայց իրանք չէին հասկանում ինչ ասում Իրանք հասկանում էին, որ դա ճշմարիտ է, բայց իրանք խորությամբ չէին հասկանում այդ խոսքը, իրանք չէր օրհնում, իրանք կյանքը չէր փոխում, եւ դրա համար Հիսուսն ասում է. Նա այն ճրագն էր, որ վառվում էր եւ լույս էր տալու, եւ դու կամենաք միաժամանակ ուրախանալ։ Սիրելի Աստծո զավակ, շատ լավ է, որ դու Աստծո տան մեջ ես, որ դու եկեղեցում ես, որ դու կարդում ես Սուրբ Գիրք, որ դու աղոտ ես անում, դու հոգևոր սկզբունքը Քրիստոս ճանապարհն ես ընտրել, շատ լավ է, բայց գիտես ես այսօր ուզում եմ քեզ քաջալերեմ, ասում եմ շատ լավ է, որ դու մի առժամանակ ուրախացակ ճրակով, դադարի ճրակով ուրախանալու, մոտեցի ճշմարիտ լույսին, հետաքրքիր խոսք է, լավ փառաբանություն է, աղոթքի ժամանակ լավ վերաբերումներ ունես, շատ լավ է, ուրախ եմ, բայց գիտես կա ժամանակ, որ դու արդեն ճրակով չպետքա ուրախանաս, դու պետքա գաս ճշմարիտ լույսին աստվածային իմաստությունը ստանալու, այո, Հովանեսը 8-րդ գլուխ 43 խոսքում ասում է, ինչու համար իմ խոսքերը չեք իմանում, նրա համար, որ դուք չեք կարող իմ խոսքը լսել, Մա ինչի դուք չեք հասկանում, որովհետև չեք լսում։ Դավիթն ասում է. Տերը մեկ անգամ խոսեց, ես երկու անգամ լսեցի։ Սա շատ կարևոր է, որ մենք կարևորենք այն, ինչ որ Աստված ուզում է ասի մեզ, եւ մենք եթե սիրտն ենք, մենք կհասկանանք։ Շատ անգամ մենք լսում ենք, մոտավորապես հասկանում ենք ինչի մասին է, ինչ որոշում պետք է կայացնենք, ինչ փոփոխություններ պետք է անենք մեր կյանքում, ինչ նոր բաներ պետք է ձեռնարկենք։ Ինչ բաներ պետք է ուղղակի մեր կյանքից հեռացնենք եւ Հիսուսն ասում է դուք չեք իմանում իմ խոսքը որովհետեւ չեք կարող լսել խոսքը մենք կարիք ունենք լսելու եւ խոսքում ասում է այն ինչ որ ծածուկում կքարոզվի տանիքների ծածուկում կլսեք տանիքներից կքարոզվի շատ կարեւոր է որ մենք ժամ տանք սիրտ տանք ականջ տանք լսելու խոսքը Ոչ թե ուղղակի այն ինչ որ մենք լսում ենք, մոտավորապես դրամաբանենք, հասկանանք մեր մտքով, այլ մենք իմաստություն խնդրենք Տիրոջից, որ այդ խոսքը ամբողջովին մենք հասկանանք։ Որովհետև Եբրայեցիների առաջ 11:3-ն ասում է. Հավատքով ենք իմանում աշխարհները, որ Աստծո խոսքով հաստատվեց, եւ այս չերևացող բաները այս չերևացածները երևացածը աչք չերևացողներից այս երևացողները եղան այս երևացող բաները չերևացողից եղան հավատքով ենք իմանում եւ հավատքը դա լսելուց է լսել Աստծո խոսքից է Աստված քաջալերում է մեզ որ մենք սիրտ եւ ժամանակ տան մեր հոգու մեջ լսելու իր ձայնը սովորելու իր խրատը սովորելու իր ճշմարտությունը Որովհետև գալիս է քրիստոնյայի կյանքում մի ճգնաժամային ժամանակ, որ ինքը բացում է կարդում է աստվածաշնչից մի տեղ, երկու խոսք կարդում է շարունակություն անգիր ասում է, երկուսը կարդում են շարունակություն է, դիտի եւ գիտես կարծես չի ուզում աստծո խոսք կարդա։ Օգոտում ասեն ծուղակի այ փարք եմ տալիս քեզ ու հասկանում եք, գալիս է ճգնաժամ, գալիս է գաղջություն, գոլություն, սառնություն է գալի մարդ հոգևոր կյանքում եւ սա գնալով ավելի ներքև է իջեցնում աստվածաշնչն ասում է կյանքի կյանքան արդարականի դեպի վերը վարի ժողտի ծերացնելով եւ շատ կարեւոր է որ մենք նայենք թե աստծո խոսքի հասկացողությունը ինչքանով է մեր կյանքում գիտես որ քո հոգևոր կյանքը շատ լավ վիճակում է դու մի խոսք կարդում ես այդ մի խոսքից 10 մեկնություն ես ստանում 10 հայտնություն ես ստանում Բայց եթե դու խոսքը լսում եւ կարդում ես եւ հայտնություն չես անում, ստեղ դու խնդիր ունես։ Եվ Երեմիան ասում է. Կանչին ինձի,
Եվ ես քեզի պատասխան կտամ։ Եվ քեզ մեծ ամեծ բաներ եւ անհասանելի բաներ կիմացնեմ, որ դու չգիտես։ Խոս ասում եմ կանչի ինձի։ Սա շատ կարեւոր է, ուղղակի այնպես չի։ Գիտեք, ամենքս կյանքում շատ փորձություններ եմ անցնում այն։ Ես միքեմի ես աղոթում եմ հայրը մեր աղոթքը, բայց երբևէ այսքան ես չէի կարեւորը այն խոսքը, որ ասում եմ աղոթեք, որ փորձության մեջ չընկնեք։ Աղոթեք, որ փորձության մեջ չընկնեք։ Հիսուսն ասում է, եթե չաղոթեք, փորձության մեջ չընկնեք։ Նշանակում է աղոթեք հատուկ, որ փորձության մեջ չընկնեք։ Ուրեմն ինչի՞ չունեք, որովհետև չեք խնդրում։ Խնդրողին տրվում է, խնդրողը գտնում է, դուրը թագողին, դուրը բացվում է։ Բաներ կա, որ մենք մեր կյանքում պետք է անենք, որ այն ամենը, ինչ որ Աստված արել է, որ լիարժեք կերպով մեր կյանքերի մեջ կա, որպեսզի մենք կարողանանք լիարժեք հաղթական, հագեցած, երջանիկ, առատ լի հոգևոր կյանք ապրենք։ Դրա համար Երեմիան ասում է, ինձի կանչեք, և ես ձեզ պատասխան պիտի տամ։ Եթե շատ մարդկանց կյանքում շատ բաներ լինում է, շատ բաներ Աստված շատ ծրագրեր ունի մեր կյանքում, բայց եթե մենք իմաստուն լինենք, կանչենք Տիրոջը, նա կպատասխանի եւ մեզ կասի գալիք է։ Բայց երբեմն չաղաղակելով Տիրոջը, չհարցնելով Տիրոջից, մենք քայլեր ենք անում, որ հետո ամաչում ենք եւ մենք մեր արածից եւ մարդկանց առաջ։ Մատթեոսն ասում է. Ինձ մոտ եկեք բոլոր հոգնած բեռնավորվածներ եւ ես ձեզի հանգիստ կտամ։ Տերն ասում է, ինձ մոտ եկեք։ Գիտեք, դու չես կարող ապրել քրիստոնյական կյանք առանց Քրիստոսի։ Հիսուսն ասում է, առանց ինձ ոչինչ չես կարող անել։ Գիտես, այս մասին նորից ուզում եմ հիշենք։ Եղյան, եթե իմանար, որ ընդամենը կար ժամանակ հետո ինքը հրեղեն կարգերով երկինքա գնալու, Եղյան դա աղոտ կգաներ, թե ոչ։ Կասեր, Տեր հասի, Տեր օգնի, Եզաբելը ուզում է ինձ սպանի։ Եթե Եղյան իմանար, որ Եղյան ինքը հրեղեն կարգերով երկինքա գնալու, Եղյան կքայլեր այսպես։ Ուրա, իրա սպասումը երկինքից գներ, այո, ոչ թե գնալ Եզաբելի ակաբիձին, որ ներողջ եկան, Եղյան երկինք գնալ, ուր ես նայում դու։ Ոստացումա կանչի ձի և կեզ պատասխան կտան։ Աստված ուզումա, որ մենք ոչ թե լսենք այդ հայտնություն ստանանք, հանճարս ստանանք մեր սրտի մեջ, հասկացողություն ստանանք, թե ինչ ա լինելու և ինչպես ա լինելու։ Եվ սա միայն կլինի այն մարդ հետ, ով որ Աստծո հետ հաղորդակցություն ունի, այո։ Գեյզին եթե իմանար, որ ինքը այդ քայլով բորոդություն ա ժառանգելու, կաներ այդ բանը։ Ոչ։ Եթե ամեն անգամ տասանորդի վրա շատ հարցակումներ կա այսօր, շատ շատ են ասում, որտեղ ագրված տասանորդում ասեն, ով ինձ հանգիստ թողի, Աստվածաշնչը պարզացնում է, ով որ անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չլինի, ուրիշ ոչ մի բանի մեջ հավատարիմ չի լինի, որովհետև կա երկու Աստված, կամ մեր Տեր Աստվածը արարիչ, կամ այս աշխարհի իշխանը։ Ես աշխարհի մարդկանց Աստվածը մամոնանա, կամ իրանց ստամոքսա, Աստվածաշնչն ասում։ Այ եթե իմանայի, Աստծո խոսածը, դու տասանորդը, եւ կհանդիմանեմ ուտողին, եւ կբացեմ երկինքը, սա Աստծո խոսն ասում։ Օ՜, դա հինուխտում ագրված։ Իսկ այդ դեպքում ինչի համար է սաղմոսները կարդում։ Չէ՞ որ Աստվածաշունչն ասում է բոլոր գիրքը Աստվածաշունչն է։ Չէ՞ որ միչև հինուխտը Աբրահամը տասանորդ տվեց։ Չէ՞ որ Եբրայերենի թղթում գրված է։ Հոս կենդանի եղողներ, հոս մահկանացու մարդիկ վերցնեն հոն կենդանի եղողները։ Իսկ որ Աստծո խոսքից հանկարծ դու խոսում ես ֆինանսների տասանորդի մասին, մարդիկ գիտես ինչ անի։ Ես եկեղեցիներ ափող կարոզում։ Ես ով ինչ ուզում եմ, թող մտածեմ։ Ես ասեմ, մեկ ուրիշ եկեղեցին ասում, առավոտի ծիրիկով սրբ կյանք են կարոզում, ախպեր Հիսուս կարոզենք։
Մյուսները ասում են առավոտի ծիրիկուն մենակ պարաբանությունը Հիսուս կա գիտեք Աստուք ասացում հպարտ մարդը ամեն խորհրդի դեմ կտանվի Այո Եվ գիտես երբ որ մենք մեր սրտի մեջ մենք գիտենք մեր մտքի մեջ բայց երբ որ մեր սրտի մեջ հասկացողություն համոզմուկ է գալի այդ ժամանակա որ մենք ուժեղենք Շատ որոշումներ եք կայացել Վերջի 5 տարվա մեջ ով է բնակարան ձեռք բերել։ Շատ անգամ դու ծրագրել եք, չէ՞, բնակարան ունենալ։ Երբ ունեցաք, երբ որ որոշում հասկացողություն եկավ քո մեջ, որ դու պետք ունես դա ձեռք բերելու, եւ քո ողջ ռեսուրսները, քո կարողությունը, քո մտածողությունը, քո ջանքը ուղեցիր եւ դու ունեցար, եւ դու օրնվացես, որ ունես մեր կյանքում ցանկացած ով ավերջ 5 տարվա մեջ ով ամուսնացել ուրախ եք որ ամուսնացել եք առաջի դասանից ուզում եք ամուսնանալ չէ բայց օրերից մի օր դուք ֆոկուսավորվեցիք դուք հասկացաք դուք կենտրոնացաք եւ դուք որոշում կայացրեցիք եւ այսօր երջանիկ եք Եվ խնդիրը սրանում է, մենք մեր կյանքում մենք գիտենք սեր, Փարսեցիները, առակները լսում էին այն ինչ որ Հիսուսն ասում էր, բայց իրանք չէին հասկանում, որովհետև սիրտ չէին տալի հասկանալու։ Դրա համար խոսքն ասում է, կանչի ինձ և քեզ պատասխան կտամ։ Գեյզին Եղիսեն ասեց, ասա ոչ մի բան պետք չի մեզ նման ասորու բերած նվերներից։ Ընդհանրապես թող գա ինքը մտնի գետը, ջուրը, գետը 7 անգամ մտնի ու դուրս գա եւ գնի բժշկված։ Ոչինչ ես չեմ ուզում։ Բայց գեյզին լսեց, բայց չլսեց հոգու խորքում։ Վազեց եւ գնաց նեման ասորոց նվերներ վերցրեց։ Կրկնակի հանդերձներ վերցրեց, միս բաներ վերցրեց։ Եվ բորոտու, եթե գեյզին իմանար, որ հանկարծ նման բան դերի կունենար գեյզին կյանքում պետք է ինչ էր դինա կգնար թե ոչ իսկ ինչի համար գեյզին չկարևոր է սա ինչի համար չիմացավ չէ որ մարգարեն խոսեց ինքի գեյզին չիմացավ որովհետև գեյզի սիրտը ոչ թե մարգարեի խոսքին էր այլ աղաղակներին էր այլ ֆինանսների մեջ էր այլ տարբեր ձևեր էր Եղյան եթե աղաղակեր տիրոջը տեր, անդրեմ իջացրեցի, կրակ իջացրեցի, իսրայելը դարձավ քեզի, հիմի ինչ ես ուզում, որ ես անեմ, Եղյան չարեց ես աղոթքը, եվ իրենաս ես տեր, հիմի փնտրում են ինձ, որ սպանեմ, ինչ անեմ, իսկ եթե Եղյան իմանար, որ ինքը երկինք ագնալու, իր հայացքը միշտ երկինք կլներ, Ես ուզում եմ հարցեմ քո հայացքը որտեղ է հիմի։ Ինչ ես ու մտածում։ Ժողովուրդ թագավորած 6:14-ում գրված է։ Սա այն պատմությունն է, որ Թշնամին գալիս է պաշարում է քաղաքը, որտեղ որ Եղիսեն է։ Եվ որպեսզի Եղիսեին ձերբակալի և տանի։ Եվ Եղիսեից առանցվա Տերիմ Իսրայելի կարգու ձիավորն է, ով կարգերի ձիավորները Տերիմ եւ Եղիսեն աղոթում է։ Մտեր բաց արա իմ ծառայի աչքերը, որ բիզի տեսնի, մեր այդ լինողները ավելի շատ են, քան թե նրանք, որ ճշտամու հետ են։ Եթե Եղիսեի ծառան տեսներ, եթե իմանար, կամ գոնե վստահեր իր տիրոջը, նա ես խոսքի չեր ասի։ Արի համաձայնվի իմ հետ, որ խոսքեր մենք մեր կյանքում ասում ենք, որ դու շատ փոշմանում ես։ Այդ վերջի խոսքի չպիտի ասենք։ Այ ես լուրտ դիմնայի, տանից դուրս չպիտի գայի, չպիտի հանդիպեի, չպիտի ասեի։ Գիտեք, Աստված ուզում է մեր խոսքով, մեր գործով հարավորվի։ Օրից մի օր Տերն ասեց Սատանային. Տեսար իմ ծառահոբի Աստված հիանում էր, Աստված պարծենում էր հոբով։ Եղի այն մեկը, որ քո կյանքով, քո գործով Աստված կպարծենա։ Եղի այն մեկը, որ սաղ կյանքը դուրսի չծծես, ասես, Տեր ների։ Այո։
դիտած մի եղբայր կա տարիներ առաջ, հիմա չգիտեմ ոնց է իրավիճակը, միշտ կարծեթում կնոջը ծեծում էր, հետո եղբայրները որ ասում էին, ինչ համար ծեծեց կնոջը, որ եղբայրները թողտերները ինձ, նորից հարձակման տակ ընկա սատանային, գիտեք, հիմարություն, ես ասեմ ասի, իսկ դու չես վախենում, դու մեր եղբայրն ես, չի ասեց այո, չես վախենում, հանկարծ մենք էլ հարձակման տակ ընկնենք, ինչ կլինի քո վիճակը, գիտեք, մենք թեթև կյանք չպիտի ապրենք, մենք այդ արժեքի մարդիկ չենք, մենք Քրիստոսի արյան գինն ենք, մի ժամանակ ժողովուրդ չէինք, բայց հիմա Աստծո ժողովուրդ ենք. Մի ժամանակ մենք օտարականներ էինք, բայց այսօր Քրիստոսին ենք. Թագավորական քահանայություն, Սուրբ Ազգ, ընդդիմ է Աստծո սեփական ժողովուրդ ենք այսօր. Ամեն։ Որ այսօր առաջագործին սպասման ձեր Աստծո որդիների հայտնությանը. Ես ուզում եմ հասկանանք, որ գիրը կսպանի, բայց հոգին կապրեցնի։ Գիրը խոսքը հասկացող ուղղակի ինչ-որ խոսքը ոչ մի բան չի տա, բայց երբ որ նա ունի հայտնություն, նա հասկացողությամբ է գալի, դա փոխում է քո կյանքը և քեզ լսողների կյանքը։ Կյանքի աղբյուրը Քրիստոսն է, կյանքի աղբյուրը նա է, երբ որ նրա հետ մենք հանդիպում ենք, ամեն բան փոխվում է։ Դավիթը սիրում էր տիրոջը, ամեն ինչ լավ էր Դավիթի կյանքում, այո, բայց եթե Դավիթը իմանար, չէր մեղանչի և ապա ամբողջ կյանքը դառնություն տարապանք չէր քաշի։ Եթե Դավիթը հասկանար, որ Ուրիայի կնոջը չպետք է մատով կպներ և հետո Ուրիային չպետք է սպանել, Դավիթը հետագայում չէր ունենա Աբիսովոմ, չէր ունենա եղբայրը, եղբորը սպանել, որդին աղջկան բռնաբարել, երեխայի մահը չէր ունենա, Իսրայելի թագավորության պարակտումը չէր ունենա, չէր ունենա այս ամենը, ինչ որ ունեցավ, եթե ինքը, բայց եթե Դավիթը պետք է թագավորած պատերազմին լիներ, Դավիթը տիրոջ ներկայության մեջ պետք է լիներ, ոչ թե մտածել այլ բաների մասին։ Եվ գիտեք, մեր կյանքում ամենը գալիս է, երբ որ ինֆորմացիան, հաղորդակցությունը շարժառիթը նրա այդ հանդիպումից չի մեր կյանքերում։ Սամսոնը եթե իմանար, ու մեղան չէ, Սամսոնը առաջ անգամ մեղան չեց, ո, տեսավ, ամեն ինչ նորմալ է, երկրորդ անգամ մեղան չեց, տեսավ նորմալ է, երրորդ անգամ մեղան չեց, տեսավ նորմալ է, չորրորդ անգամ, օրերից մի օր ուխտը քանդեց, իրոր զորությունը գնաց, և ինքը իրանից, որ թշնամին վախենում էր, արդեն թշնամին իրան ծաղրում էր, և իրան գործածում էր, ճաղացում, էշի աղացքարը կապած, ուղղակի էշի տեղ օգտագործում էին իրան, ինքն էր գալի ծորենավում, ու ծաղրում էր, այն փղշտածին, ով որ վախենում էր Սամսոնից, եթե Սամսոնը իմանար, իսկ ով գիտի գալիքը, գալիքը գիտի նա, եթե դու նրա ներկայության մեջ չես գալի, եթե դու նրա այդ հաղորդակցություն չես ունենում, դու չես կարող իմանալ գալիքը, դու չես կարող քո հաջորդ քայլը իմանալ, և դրա համար եղյան հաղթանակած քարոզիչ, սուպեր մի քարոզիչ, քարոզեց ողջ Իսրայելը, հեթանոսությունից դարձավ աստվածապաշտության, հրաշքներ, զորություններ, կրակ, անձրև, զորավոր ծառայություն ունեցավ, և դրանից հետո եղյան չգնաց այն ընթացքով, Պողոս առաքյալը գաղատացիներին ասում, հոգով սկսեց մարմնով վերջացնում է։ Եղյան չգնաց այն ընթացքով, որ ինքը շարունակեր որտեղից այդ զորությունը կրակ և անձրևի չծնելու, որտեղից եղյան ծունկի եկած գլուխը դրած ծնկներին աղոթում էր, որ թող գա անձրև, թող գա անձրև, թող գա անձրև, և եկավ անձրևը, եղյան աղղակեց և կպավ երկնքին, և երկնքից իջացրեց անձրևը, գրված է եղյան թե և մեր պես գիրքերու տեր մարդ էր, բայց աղոթեց և անձրև չեկավ, աղոթեց և անձրև եկավ, գիտես, բայց եղյան
իրա ընթացքը, իրա գործելավոճը ամեն բան փոխեց, թողեց այն ինչով որ դու սկսել, ինչով որ սկսել է։ Արակած առաջի գնող երկրորդ խոսքից ուզում եմ կարդանք։ Իմաստությունը եւ խրատը գիտենալու համար է։ Հանճարի խոսքերը հասկանալու համար։ Իմաստության խրատը ընդունելու համար, այսինքն արդարություն, իրավունք եւ ուղղություն։ Իմաստությունն ու խրատը իմանալու համար է եւ հանճարի խոսքերը գիտենալու։ Գիտեք, մենք խրատ կարող ենք ստանալ, մենք իմաստություն կարող ենք ստանալ, բայց մենք հանճարի կարիք ունենք, որովհետեւ Աստծո խոսած մա հանճարի խոսքերը հասկանալու համար է։ Մենք կարող ենք լսենք, մենք կարող ենք տրամաբանենք, մենք կարող ենք հավանություն տանք, ով ասենք շատ լավ է, ճիշտ է, իհարկե շատ լավ է, բայց գիտես հենց որ գալիս է հայտնությունը, հենց որ գալիս է հանճարը, հենց որ գալիս է հասկացողությունը, այդ ժամանակ է մեր կյանքում որոշումներ ծնվում։ Ամեն։ Այդ ժամանակ է, որ մեր կյանքը լցվում է հաղթանակներով։ 33-ն ասում է, 1:33-ը, բայց ինձ լսողը ապահով կբնակվի և հանդարտ կլինի չարիքի վախիցը։ Աստծո խոսքն ասում է, բայց ինձ լսողը ինչ լսելու մասին է, ուղղակի միայն խոսքը կարդալու մասին է, ոչ, Դավիթն ասում է, Տերը մեկ անգամ խոսեց, ես երկու անգամ լսեցի։ Ես չեմ ուզում ուղղակի դու Աստվածաշունչը կարդաս, ես ուզում եմ Աստվածաշունչը կարդալով տիրոջ փնտրես գրքի մեջ։ Սպերջենն ասում է, կարդա Աստվածաշունչը այնպես, որ Աստվածաշունչն է քեզի կարդա։ Եվ երբ որ մենք կարդում ենք խոսք և տիրոջն ենք փնտրում, Տերը խոսում է մեր սրտերի, Տերը խոսում է մեր կյանքերի մեջ, գալիս է հասկացողությունը, և Աստծո խոսքերի հայտնվելը լույս է մեր ճանապարհին, ճրակ մեր ոտքերին, նա մեղրի պես քաղցր է, նա մուրճի պես է, որ փշրում է կարծրացած ապառաշ բաները մեր կյանքում, նա երկսայրի սուրի պես է, որ գալիս է հոգևորի շնչավորից զատելու մեր կյանքում, նա կրակի պես է, որ մեր սառած կյանքերը, սրտերը ջերմացնում է։ Այս հայտնության մասին է խոսքը, որ դու ուղղակի չլսես, խոսն ասում է, բայց ինձ լսողը ապահովությամբ կմնակվի և հանդարտ կլինի չարից։ Լսողը, դու խոսքը կարդում ես և այդ խոսքի մեջ, երբ որ այդ խոսքի հետևում դու հասկացողություն ես ստանում, երբ որ տիրոջ ձայնն ես լսում, երբ որ դու հայտնություն ես ստանում, այդ հայտնությունն է, որ հաղթողադարձնում քեզի։ Հիսուսն ասեց, Աստծո ծնվածը կհաղթի աշխարհին։ Ամեն։ Աստծո խոսած մա մեր հավատն է, որ կհաղթի աշխարհին, և հավատքը նա է, այն խոսքն է, որ լսում ենք մեր սրտերի մեջ։ Ռոմայցես 8:18-ն ասում է, որովհետև այսպես եմ դատում, որ այս ժամանակի չարչարանքները բան չեն բաղդատվելու գալիք պարգել, որ մեզ պիտի հայտնվի։ Գիտես, այս աշխարհի չարչարանքները ասում է, բաղդատելու, համեմատելու չի, մի բան չի, գալիք պարգել, որ մեզ պիտի հայտնվի։ Գիտես, գալիքը զորավոր, փառավոր է լինելու, որովհետև Տերը գալիքը մեզ է խոստանում, քեզ և ինձ է խոստանում։ Եկեք ուղղակի մարմնավոր, շնչավոր կյանքը չբաղդատենք հոգևորի հետ, այն ամենի, ինչ որ մեզ սպասում է։ Եկեք երբեք չհանձնվենք, ամեն։ Գիտես, գուցե ընտանեկան ծայրահեղ վիճակի մեջ ես, ֆինանսական, տնտեսական, հոգևոր կյանքը համբերի տիրոջ երեսը փնտրի, այն ինչ որ սպասվում է քեզ, դա զորավոր և փառավոր է։ Եղյան չգիտեր ինչ է սպասվում իրան, վաղ տագնապ կար, որ հեսա կսպանեն իրան, բայց եղյան չգիտեր, որ ողջ մարդկության պատմության մեջ միակն է լինել, որ հրեղեն կարգերով երկինք է գնալու։ Մովսեսը չգիտեր, որ միակն է լինելու, որ գավազանը պարզելու է, կարմիր ծովը բացվի։ Գիտես, շատերը չգիտեին, և այսօր ինչ որ մարտահրավերներ, ինչ որ բաների առաջ կանգնած ես ու դու պատրաստ ես հանձնվելու, մի հանձնվի, եկեք հանձնվենք տիրոջը, որովհետև գալիք փառքը շատ շատ ավելի զորավոր է, քան թե այն ներկա դժվարությունը, ինչը որ դու անցնում ես, այս դժվարության մեջ փնտրի տիրոջ երևը, երեսը, և մի եղեն մարդը, որ խոսնած մա, նա ճրակն էր, որ վառվում էր, լույս էր տալի, և դու կամեցաք մի արժամանակ ուրախանալ։ Գիտեք, երբեմն խոստումներով դու ուրախանում ես,
Մարգարեթին է ստեսում, ալելույա, ուրախանում ես, դա լավ է, բայց ճրակով բավական է ուրախանաս, քայլ արա դեպի հայտնության խոսքը, քայլ արա իմաստությունը, հասկացողությունը, եւ երբ որ գա երկինքից այդ հայտնության խոսքը քո կյանքի մեջ, դա կփոխի քո կյանքը, դա քեզ կբերի ճիշտ որոշումների։ Երեմիան ասում է 29:11-ը, որովհետև գիտեմ այն խորհուրդները, որ խորհում եմ ձեր մասին, ասում է Տերը, խաղաղության խորհուրդներ, ոչ թե չարության, որ ձեզի տամ հույսը և ապագան, և դուք կկանչեք ինձի, և կգնաք և աղոտ կանեք դեպի ինձ, և ես կլսեմ ձեզ, և դուք կորոնեք ինձ, և կգտնեք, որովհետև ինձ կխնդրեք բոլոր սրտով։ Նայեք, ուղղակի չի ասում, գիտեք, բաներ կա, չէ, որ մեր հայկական սեղաններին, խնջիկների սեղաններին նստում ես, մարդիկ մեկ երկու բաժակ ալկոհոլ օգտագործելով մի փոքր գինովանում են և սկսում են սարեր խոստանալ, դու իմ աղբերն ես, ես քո համար ես կանեմ, ես կանեմ, ես կանեմ, հաջորդն ասում, հալա խմած էի, մի բան ասեցի, գիտես, ես չեմ ուզում ուղղակի խոստումը նման բան լինի, ես ուզում եմ մենք հասկանանք ինչի մասին է խոսքը, ասում եմ, ես գիտեմ ինչ եմ մտածում ձեր մասին, խորում եմ ձեր մասին խաղաղության խորհուրդներ, ոչ թե չարության, որ հույսը և ապագան տամ ձեզի, ինչպես, ես այնքան եմ ուզում մենք հասկանանք, որ ուղղակի ասում եմ, արեք վերջ ձերն է, ինչպես, ասում եմ, ինչպես, և դուք կգնաք և կկանչեք ինձի, խնդրում եմ ուշադիր եղի, ինչպես, դուք կգնաս և կկանչես ինձի, և կգնաք աղոտ կանեք դեպի ինձ, և ես կլսեմ ձեզի, դուք կորոնեք և կգտնեք, որովհետև կխնդրեք ձեր բոլոր սրտով, և որ կգնաս, կո բոլոր սրտով կկանչես տիրոջը, և կորոնես տիրոջը, դու կգտնես տիրոջը, և նրա հետա, ոչ թե դա մի պակետ է, որ Աստված տալիս ակես, բոնուս պակետ է տալիս ակես, որ դու վերցում ես դրա մեջ փող, մեքենա, բնակարան, հանգիստներ, ալելույաներ, դա չի, մեր օրհնությունը Քրիստոսն է, մենք Քրիստոսի հետ ենք, մենք օրհնված ենք, մենք ունենք Քրիստոսին, ունենք ամեն բան, առանց Քրիստոսի ոչինչ մեզ պետք չի, և խնդիրը սրանում է, ինչպես, խնդրեմ Փարաբանության դիմտող բարձրանա, ինչպես, ասում է, կգնաք և կորոնեք, սիրելի եկեղեցի, սիրելի Աստծո մարդ, չեմ ուզում, որ դու ուղղակի, խնդրես այն ճրակը, որով մի արժամանակ ուրախանաս, այդ խնդրի Քրիստոս Հիսուսին, որն է ճշմարիտ լույսը, խնդրեմ եկ տանեն ոտքի, Հայրենիքին, Հիսուսյանը մենք ես հարկինք տանիս, գայցենք ու ներկայության մեջ տես, մեծ արելու և փառավորելու ես, աղոթում եմ Տեր, որ օրհնես եկեղեցին Տեր, օրհնես լսողներին Տեր, որպեսզի իրականում Տեր, ամեն մեկս Տեր, քո երեսը փնտրենք Տեր, և հանճար և իմաստություն ստանանք Տեր, քո երեսը փնտրելու, քո խոսքի հայտնության մեջ ապրելու համար Տեր, Հիսուս Քրիստոսյանով, օրհնի եկեղեցին և զորացրա եկեղեցին, և թող քո անունը լինի մեծարված և փառավորված այն, Հիսուսի անունով, ամեն, Տերը օրհնի ձեզ,